Պարոն Հովհաննիսյան, ձեզ ուղղեմ հարցս։ Երեկ, երբ հրապարակվեց Հակակոռուպցիոն կոմիտեի ձայնագրությունը, ընդդիմադիրները ասացին, որ իշխանությունները վախի մեջ են, դրա համար այս տեսակ բաներ են անում։ Ես կխնդրեմ ասեք, քանի որ այսօր նաև նախընտրական քարոզարշավի վերջին օրն է, ինչպես եք գնահատում ձեր թեկնածուի հնարավորությունները, ի մի բերելով քարոզարշավը և այն ընդունելությունը, որին արժանացել է Սարիկ Մինասյանը։ Շնորհակալ եմ։ Այսօր Գյումրիում նախ նախատեսված է հանրահավաք, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից կազմակերպված։ Ես մեր գյումրեցի համաքաղաքացիներին, սիրելի հայրենակիցներին հրավիրում եմ ուրեմն այդ հանրահավաքին։ Մենք գնում ենք Գյումրիում հաղթանակի, որպեսզի ապահովենք գյումրեցիների բարեկեցիկ կյանքը և ապագան, և լուծենք տարիներով կուտակված խնդիրները Գյումրիում, և նաև վերականգնենք Գյումրիում արդյունավետ կառավարումը, որը որ մենք տեսանք, որ վերջին տարիներին ցավոք չստացվեց իրականացնել Գյումրիում, ինչը ամենակարևորն է, որ Գյումրի քաղաքապետարանում աշխատող յուրաքանչյուր մարդ քաղաքապետի գլխավորությամբ աշխատի, ուրեմն հանուն, ուրեմն գյումրեցու։ Իսկ մնացած մեղադրանքները ընդդիմության կողմից հնչող և այլն, և այդպես շարունակ, քաղաքական հետապնդումների մասին և այլն, 3 օր առաջ ինչու նման բան արեցիք, այս և այսպես և այլն։ Ես բոլորս հիշում ենք, և նաև այդ 2018-ից առաջ ակտիվ լրագրությամբ զբաղվող մեր գործընկերները վստահաբար հիշում են, թե ինչ մեխանիզմ էր գործում, և հենց ընտրություններից 3-4 օր առաջ միանգամից, այսպես ասած, շարժը սկսվում էր մարդկանց քվեները գողանալու, մարդկանց ապագան գնելու, և հիմա այդ նույն պրոցեսը սկսվել է, և ես ուրախությամբ կարող եմ փաստել, որ իրավապահ համակարգը կարողանում է բացահայտել, կանխարգելել, ամեն դեպքում փորձել դա անել։ Ես հույս ունեմ, որ այդ մասշտաբները մեծ չեն, և ես կրկնում եմ, մենք գնում ենք հաղթանակի, հույս ունեմ, որ գյումրեցիները կվստահեն ուրեմն իրենց ձայնը Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը Սարիկ Մինասյանի գլխավորությամբ։ Շնորհակալ եմ։